Ես Հավշա հեղափոխության ժամանակ սկզբից մինչև վերջել եկել եմ, պայքարել եմ։ Պարոն վարչապետը, եկեք հայրենիքս շենացրեք, դե եկել են հայրենիք ուզում են շենացրել։ 4 տարի պայքարում ենք գործարանի վերագործարկման, ընչեք մարդկանց հուշտանում, թողեն գնան։ Մի տարվա մեջ դուք մի քանի անգամ եկել եք այստեղ։ Կառավարությունից ինչ-որ արձագանք չի եղել։ Ոչ մի արձագանք չի եղել։ Գնացել է շուկան մրգի գինը մանա, զանգել են, որ մարդիկ սպասում են, բայց ժամանակ չունեն։ Բայց Թավշյա հեղափոխությունը ովքեր արեցին, մեզ նման մարդիկ չարեցին։ Գիտես ինչա, քանի գնում ժողովրդը շատանում է, Թավշյա հեղափոխությունը ինչի համար արեցին։ Պասում եք, որ Թավշյա հեղափոխությունից հետո միանգամից փոխվել։ Այո, միանգամից կփոխենք դեպի լավը, բայց տեսնենք էլի նույնը։ Ջուրը իրաս մակարդակը ոնց թողես, ինձ է մնում։ Եվ բացի դրանից ասում է, ջուրը սեփական ձև չունի։ Ինչի մեջ լցրեցի, նույն ձևն էլ ինքը վերցնում է, նույնը մեր ղեկավարությունն է։ Այդ որ սուտից մութից որ խոսում են, դրանք հավայի ինչ-որ ոնց ասած ժամանակ շահելու համար, իրանց աշխատողը կառավարությունից դուս է եկել, դե նոր եղել, հալա սպասեք, ասեմ մի բան ասեմ, ստամոքսը ոչ մի խորուր խրա չի լսում, ինքը ժամացուցի պես աշխատում է, տալիս է մյուս օրգաների, ստամոքսը որ իրա պահանջը ներկայացրեց, ոսկի կշռելուց է լինես, գործը պետի թողես, ստամոքսի պահանջը կատարես։ Իսկ այդ դարմա այդ ղեկավարները այդ քմբանը չեն հասկանում, որ կարևորը ստամոքսն է, ոչ թե ուղեղը։ Ուղեղը ենթարկվում է ստամոքսին։ Հիմա Փաշինյանը ձեր մասին չի մտածում։ Երբեք ոչ մի ղեկավար մեր մասին չի մտածում, եթե մեր մասին մտածեն, ժողովուրդը այսօրին չեն գնա։ Հիշեցի, կառավարության շենքին բանվոր իրա խելքից է դուժում, բա ղեկավարը բանվորի հացը խիա կտրում, ուրիշի հացը կտրել չի կարելի, ինչքան մարդիկ եկան, տոկոս են ավելացնում, այն որ չունեն հայտում, տոկոս ավելացնում։ Տեսում ես, բանվորն ավելի խելացի է, քան ղեկավարը։ Մենք մերը ստեղծենք, ենք գնում ուրիշի ծառում, ինչի գործարանը քանդեցին, փակեցին, թող աշխատեր, որտեղ ձեռ չի տալիս։ Ես 5 տարի մասնակցել եմ, հստակ արամ ասեմ, իրոք նարիտը ոչ մեկին պետ չի։ Ախպեր ջան, քեզի կաուչու կա պետ, ես գնամ բերեմ, կլեյա պետ գնամ բերեմ, Պագրիշկայա պետ, շինի զավոտը թող գնամ բերեմ, բայց Հայաստանը չաշխա, մենակ ես հասկանն եմ, էսա, էլ չեմ մտածում, որ ինֆակտը տվես, կսատկես, արդեն էլի, էդ ոնց է, ավտոդողերի գործարանը քանդեցին, պատերներ քանդեցին, գնում են Թիվլիզիս, որ հին Պագրիշկայով գնում են, նոր Պագրիշկայով գալիս են, այն է զավոտ է, թող աշխատեր։ Տեսնում ես, հայի նախանձություն, ամեն ազգի մեջ կա նախանձություն, հայերեն մի բառը, հայի նախանձությունը ուրիշ է, Նիկոլն էլ երկար չի մնա, այն ինչ էր ասում, Չեբուռաշկայ մինչև հիմա պահել եմ, հես Նիկոլը գահից ընկավ, է Չեբուռաշկա միտինգ եմ գալիս, ենես որ թող չմոռանա, որ հեղափոխություն նորից պետք է, հեղափոխությունը սկիզբ ունի, բայց վերջ չունի։ Այսինքն նորից հեղափոխություն։ Այո, նորից պետք է լինի, ու ասես թալանը, գրպանները դատարկեն, նոր ճամպու դնեն, տեսնում ես, կա պատերին փակցրած է, 2 րոպեման վարկենք ձևակերպ, այդ ոնց է, այդ թղթերը սուտից են, թե իրանց ասում։ Դա մեր կալանք կա հաշիվների վրա, չտվեցին։ Քիչ ուտեին, քո կալանք չդնեին, բայց մենք խիստ շատ չենք ուտում, որտեղ չկա, չենք ուտում։ Հիմա կարող է իրանց ինչ-որ բանով օգնեք։ Չէ, երբևէ չէ, բանվորին այն աղքատին կօգնեմ, բայց ես այն մարդկանց չէ, որտեղ նրանք ստոր խարդախ են։ Մեկին որ ասեցի պարոն, նա նեղացավ, ասես խես ասում պարոն, պարոն են խաներն են, բեգերն են, որ մարդկանց հարգելի։ Այդ որ մեկն էր։ Չէ, մարդկա իր նեղացել, իր մարդկա որ չես ասում ես ընկեր, ասում ես քեզ ինչ ընկեր, պարոն, տեսնում ես մարդիկ ինչ աստիճանի են թեքված, այն մեկը որ ասում, ասում են սանից լավ մարդ կլի, բերում են, դնում են գահի, ես մի անգամ ասեցի, այս գահը անիծված գահ է, կամ դառնում են, կամ դարձնում են, որ այս գահը կներեք, միարնայք, այս գահը այս գահն է, երբեք չի փոխվում, աղքատներ որ աղքատը ասում է ամեն ինչը կօգնեն, աղքատը երբ որ հարստանում է, նույն է մակարդակ։ Հիմա մենք պահանջում ենք կամ պարոն Ավինյանի հետ հանդիպում,
կամ պարոն Սիսերյանի հետ հանդիպում, ուրեմն ներդրողներ կան ներդրողներ, որոնք ուզում են նայրիտում ներդրում անել։ Հիմա ներդրողները պահանջում են, որ ասեք պայմանները, ինչ պայմաններով նայրիտ գործարանը կտակ մեզ, որպեսզի մենք կարողանանք սկսենք բանակցությունները։ Բայց մեր կառավարության անդամները ասում են, որ առաջինը պիտի բանկային երաշխիք բերեք, իսկ դա չլինելու բան է։ Սկզբից ասում են, ասեք պայմանները, ինչ պայմաններով գործարանը մեզ կտաք, հետո մենք կբանակցենք, թե ինչպես մենք պիտի վերցնենք գործարանը։ Ձեր պահանջը ո՞նց եք կառավարության ներկայացնում, ուղղակի այստեղ կանգնելու եք, թե մենք ամեն անգամ հանդիպում ենք պահանջում եւ հասնում ենք մեր նպատակին, հանդիպում ենք կամ պարոն Սիսերյանի հետ, կամ հանդիպումներից ինչ որ հետեւություն։ Հանդիպումներից հետևությունը չի լինում, ամենացավալին դա է, ձգձգում են էլի անընդհատ։ Հա, եւ մենք շատ զարմանում ենք, որ մեր այսօրվա կառավարությունը անընդհատ, գիտեք, մենք միշտ խուսափում էինք մեր այսօրվա կառավարության մասին, որևէ բացական բան ասենք, բայց ես հիմա շատ զարմանում եմ, որ մեր այսօրվա կառավարությունը անընդհատ ասում է, որ տնտեսական հեղափոխություն ենք մենք անում, բայց այդ տնտեսական հեղափոխությունը ոչ մի ձևով չի երևում։ Այ ես երեկ լսում եի պարոն վարչապետի ազգային ժողովում կառավարության ծրագրի կատարվածի ներկայացումը, պարոն վարչապետը ասում էր, որ 80 միլիարդ դոլարի ինչի ներդրումներ պիտի արվի Հայաստանում, բայց ես զարմանում եմ, որ այ բանի մեր ներդրողներին, որոնք ուզում են նայրիտը վերագործարկել, իսկ նայրիտը Հայաստանի տնտեսության զարգացման առաջի գրավականն է, ոչ մի ձևով չեն ընդունում։ Որ մենք գալիս ենք, մեկը տեղյակ չի պահում իրանց, որ իրանց Հավատքով ժողովուրդ ենք, միշտ իրանց ստերին հավատացել ենք, բայց էլ հավատալու տեղ չունենք։ Եթե ասել ես սպասեք, ուրեմն սպասեք։ Անցել է իր ասած 5-ը, 10-ը, 25 րոպե, կարող է 10 րոպե հետո ամ։ 25 րոպե է արդեն։ 25 րոպե սպասում ենք, այդքան աթորներից դժվար է փոխվում, նախկիների նման աթորներից դժվար փոխվում են։ Ոնց հասկացանք։ Հա, կարանք իջնենք, հարցը հետ չի կարանք, գնանք են հրապարակի մեջտեղը կանգնենք, բայց հարցը հետ չի։ Հրապարակի մեջտեղը պետ չի կանգնել, խնդրում եմ։ Ամոթա ուղակեց, ափսոս է այդ գործարանը, որ իրանք սենց ուզում են տապալեն, ափսոս է։